Ես կխնդրեի մեկնաբանեք որպես ավելի տեղյակ անձնավորություն, թե ինչ է տեղի ունենում Սփյուռքի նախարարի Ամերիկա կատարելի կայցի շուրջ, ինչու է այսքան աղմուկ բարձացել։ Խնդիրը Սփյուռքի նախարարի մեջ չէ, այսպես ասեմ։ Խնդիրն այն է, որ դաշնակցությունը, որպես Սփյուռքյան կառույց, փորձ է անում սեփականաշնորել համաժողովրդական շարժումը և օգտագործելով այս այցը եւ այլ այցեր, այդ այցի նախորդեց նաեւ մշակույթի նախարարի այցը եւ փոխվարչապետի, եւ օգտագործելով այս ամենը փորձում է ձեռք գծել լծակներ, որոնք անգամ չուներ Սերժ Սարգսյանի իշխանության օրոք։ Ինչպես։ Այսպես ասենք, այն ինչ կատարվում է այսօր, ես կբնորոշեի որպես թավշյա հակահեղափոխություն։ Հիմա տեսեք, ուրեմն երբ որ համաժողովրդական շարժումը սկսեց, հեղափոխություն տեղի ունեցավ Հայաստանում, չէ՞, դա հեղափոխություն էր նաև Սփյուռքում, դա զարթոնք էր, վերածնունդ էր։ Տեսեք, Սփյուռքում կա, կներեք, որ մի քիչ հեռվից եմ գալիս, բայց որպեսզի հասկանալի լինի նաև ոչ Լոս Անջելեսա բնակայիրին, այնտեղ կա, ասենք, ակտիվ մի հատված կար մինչև ապրիլը, որը կազմում էր ընդամենը 1% Սփյուռքի։ Այդ 1%-ի մեջ էր մտնում ավանդական կուսակցությունները, ասենք, չգիտեմ, վերածնունդ շարժում, MJ Հերուստականի շուրջ, այսպես կանդիմադիր հատված, Սասնածռերի կողմնակիցներ, այսինքն բոլորը միասին 1-2%, մնացած 98%, այսպես քնած թմբիրի մեջ եղող Սփյուռքահայերն էին։ Ահա այդ ապրիլյան շարժումը, երբ որ սկսեց, զարթոնք եղավ, այդ 98%-ը զարթնեց։ Եվ այս ամենը սարսափեցրեց բոլոր ավանդական և ոչ ավանդական կառույցներին, որ եթե սա դառնա շարժում Սփյուռքում, բոլոր այն կառույցները, որոնք տարիներ շարունակ ներկայացրել են որպես հայկական համայնքի շահերը ներկայացնող և մասնավորապես դաշնակցությունը, քանի որ ամենահզորը նաև նրանք ունեն ֆինանսներ, կապեր, լրատվամիջոցներ և այլն, նրանք պարզապես զրո էին այն ուժի դիմաց, որը հավաքվեց գլենդելի քաղաքապետան դիմաց այդ հրապարակում, այսինքն ուղղորդում է Հայաստանի իշխանությունները եւ Ամերիկայի իշխանությունները, այդ արդեն չեն ընկալելու դաշնակցությանը որպես Սփյուռքի ամբողջ այս շահերը ներկայացնող կառույցի, եթե հանկարծ ստացվեր այդպիսի շարժում։ Եվ հիմա տեսեք ինչ է կատարվում դաշնակցությունը, որը մինչև Սերժ Սարգսյանի հրաժարականը դեմ էր այդ շարժմանը, նույնիսկ անվանում էին կապիկներ, սադրիչներ էին ուղարկում, որպեսզի այդ միտինգները խափանեն, Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո նրանք անցան ընդհատակ, այսպես որոշ թաքնված դաշնակցականների հայտ եկան, և միայն ամսի 8-ին, երբ որ արդեն վախթանակը վերջնական էր, նրանք միացան այդ շարժման, այսօր բլոկադային էին ենթարկել, փորձում են օգտագործել իրենց կապերը, Զարե Սինանյանի միջոցով փորձում են բլոկադա ենթարկել բոլոր քաղաքական ուժերին կամ ակտիվ ուժերին, և իշխանության հետ միակ կապի այսպես խողովակ հանդիսանալ իրենք, այսինքն շարունակել պահպանել իրենց դիրքերը և ավելին նոր դիրքեր ձեռք բերել, հանձինս ասենք խոսակցություններ կան, որ ուզում են հյուպատոսը և Հայաստան հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի մեջ նոր մարդկանց ներգրավել, և նաև Լոս Անջելեսի Հայաստան հիմնադրամի կառույցի ղեկավարի այդ պատառը ձեռք բերել։ Իսկ ինչ եք անում դուք և ինչ անում այն մասան, որ ըստ էության չի ուղղորդվում որևէ ուժի կամ ձեր նշած որևէ ուժի կողմից։ Ճիշտ ասած, ես այստեղ Հայաստանում եմ, հանգստանում եմ, փորձում եմ այսպես մի փոքր կտրվել, բայց գիտեք, կտրվել չի ստացվում, և այդ աղմուկը, որ բարձրացավ Լոս Անջելեսում, ես կապի մեջ եմ ընկերների հետ, նրանք բողոքեցին, որովհետև հասկացան, որ այստեղ սա մեկ բառով թավշյա հակահեղափոխություն է, այսինքն ինչ է նշանակում դուրս մղել բոլոր իրական պայքարողներին և վերցնել իրենց ձեռքը բոլոր լծակները համայնքում։ Դրա համար մարդիկ գլուխ են բարձրացրել և հեռուստատեսությամբ, տարբեր միջոցներով, տարբեր մոտեցումներ կա, հիմա ես չեմ ասի, թե ինչ են ուզում անեն տղաները այնտեղ, բայց ամեն դեպքում փորձում են բարձրաձայնել, և այդ բարձրաձայնելը արդեն արդյունք է տվել, Սփյուռքի նախարարը նոր հայտարարություն է տարածել, որ դա որևէ կապ չունի կուսակցության հետ, բայց իրականում կապ ունի, եթե դու գնաք Facebook-ը, տեսնեք, որ կազմակերպիչների թվում նշված են մոտ 10 կառույցներ, բոլորը անխտիր դաշնակցական կառույցներ են։ Իսկ
հիմա անունները փոխելով էությունը չի փոխվում։ Խնդիրն այն է, որ սա առաջին այցներ եւ դա պետք լիներ Սփյուռքի հետ եւ ոչ թե Դաշնակցության հետ, հասկանում եք։ Իսկ Սփյուռքը Դաշնակցություն չէ, Դաշնակցությունը վաղուց չի ներկայացնում Լոս Անջելեսի հայամանքի շահերը։ Եվ դուք ինչ եք ակնկալում հիմա այս Սփյուռքի նախարից, նաև նախատեսված է տարբեր պաշտոնյաների այցեր առաջիկայում, որոնք եղան եւ հիմա շարունակվելու են։ Ինչ պիտի անի Հայաստանի նոր կառավարությունը։ Նախ պետք է Դաշնակցությունը կամ ցանկացած այլ կառույցի, դա գլինի ռամկավար կամ չգիտեմ մեկ այլ կուսակցություն, թեև գիտեք այդ կուսակցություն կոչվածները նրանք հասարակական կազմակերպություններ են, նրանք իրավունք ունեն քաղաքական գործունեությամբ զբաղվել։ Նա պետք է դուրս մղի կազմակերպիչի դերից եւ այդ դերը պետք է ստանձնի հյուպատոսարանը, քանի որ հյուպատոսարանը կամ հյուպատոսը տարիներ շարունակ այսպես անգործության է մատնված, այսօր Դաշնակցությունը փորձում է իր ձեռքը վերցնել հյուպատոսարանի ֆունկցիաները, ինչը սխալ է, ինչը հատվածակայնություն է եւ ինչը նշանակում է սեփականաշնորել խողովակները իշխանությունների հետ կապերի հաստատման։ Գիտեք, նորից եմ ուզում ասեմ, որ պետք է ունենա լավ հյուպատոս, որը վայելում է համայնքի հարգանքը եւ ընդհանրապես մաքուր անձնավորությունը եւ ոչ թե ասենք ինչ որ օլիգարխ Ռուսաստան, որը նույնիսկ գործի չի գալիս, այնտեղ տարիներ շարունակ պարզապես նա հյուպատոս է, իսկ հյուպատոսյանը մատնված է անգործության։ Պետք է ունենա հզոր անձնավորություն, որը կարողանա համախմբել բոլոր կառույցներին եւ ոչ թե Դաշնակցությունը համախմբի օգտագործելով Զարե Սինանյանի կապերը Նիկոլ Փաշինյանի հետ, օգտագործել դա եւ ծառայեցնել իր կուսակցական շահերին։ Հիմա տեսեք, մի կարեւոր հանգամանք կա, որ կուզեի ասել։ Արդեն շեշտեցի, որ Դաշնակցությունը տարիներ շարունակ ուրեմն ներկայացրել է, իբր ինքը հանդիսանում է հայ համայնքի շահերը ներկայացնող միակ կառույցը։ Եվ դա ներկայացրել է ոչ միայն Հայաստանում, Հայաստանի իշխանությունների բազարների մեջ, այլ նաև ամերիկյան իշխանությունները։ Գիտեք, ամերիկյան տարբեր և քաղաքային և նահանգային և ֆեդերալ ֆինանսական միջոցներ են ուղղորդվում ամեն տարի համայնքային և ազգային փոքրամասնությունների ծրագրերին։ Դրանց առյուծի բաժինը, եթե ոչ 99%-ը գնում է Դաշնակցականներին, որտեղ նրանց հաջողվում է ներկայացնել, որ իրենք են հայերի շահերը ներկայացնող։ Իրականում ինչպես, այդ է ուզում հարցնել, ինչպես է հաջողվում Դաշնակցությանը համոզել եւ Հայաստանի եւ ամերիկյան կառավարությանը, որ հենց միակ իրանք են ներկայացնում։ Նրանք միշտ օգտվել են այն առթից, որ համայնքը պառակտված է, չկա ակտիվություն, նույնիսկ ցանկացած որևիցե զարթոնք, որը եղավ հիմա տեսանք, իրանք աշխատել են տակից քանդեն, պառակտում լինի, որպեսզի միակ կազմակերպված կառույցը իրենք մնան, եւ իրականում այդպես եղել է միշտ։ Նրանք ունեն կառույցներ, ունեն լրատվամիջոցներ եւ ունեն ֆինանսական միջոցներ եւ կապեր, ասենք օրինակ Ադամ Շիֆը։ Իդեպ դա շատ կարեւոր մի հանգամանք կա հայ-ամերիկյան հարաբերությունների վատացմանը կարող է նպաստել հենց Դաշնակցության հետ այսօրվա Հայաստանի իշխանությունների շփումը, ասեմ ինչու։ Ուրեմն տարիներ շարունակ Դաշնակցությունը պաշտպանել է Ադամ Շիֆի թեկնածությունը։ Ադամ Շիֆը հայտնի է որպես չակերտավոր հայամետ գործիչ, այդպես ներկայացվել է։ Որտեւ ես չգիտեմ, որովհետեւ փաստ, որ ինքը իսկապես հայամետ ինչ որ բան եղել, բացի Armenian Genocide, Turkey Guilty Genocide, ապրիլի 24-ին այդ Wilshire Boulevard-ի վրա քայլելուց բացի որևիցե ռեալ իրական գործ հայության համար չեմ տեսել կամ հայ համայնքի համար։ Դուք հասկանում եք, մոտ 1.5 միլիոն հայ կա Միացյալ Նահանգներում, որի մեծամասնությունը ապրում է հենց Լոս Անջելեսի տարածաշրջանում եւ մենք չունենք որևէ կոնգրեսական։ Ինչու՞, որովհետեւ Դաշնակցությունը գործարքի մեջ է Ադամ Շիֆի հետ, Ադամ Շիֆը նույն թքած ունի հայության վրա, նա նույնիսկ չի հանդիպում, չի կազմակերպում։ Բայց եթե օգտագործենք այդ լծակները, մենք կարող ենք հայ կոնգրեսական ունենալ այսօր։ Հիմա օրինակ նոյեմբերի 5-ին լինելու է ընտրություն, այնտեղ առաջադրված է առաջին անգամ հայ թեկնածու, Դաշնակցությունը սատարում է ոչ հային, Ադամ Շիֆին։ Իսկ Ադամ Շիֆը Թրամփի ողերին թշնամին է։ Հայ թեկնածուն Ջոնին Ալբանդյանը։ Հիմա կարևոր չի, կարող է։ Այո, կարող է Զարե Սինանյանը։ Իսկ ում խնամին էր Ադամ Շիֆը։ Ադամ Շիֆը ըստ ամերիկյան մամուլի տեղեկությունների ուրեմն հանդիսանում է Ջորջ Սորոսի խնամին, այսինքն Ջորջ Սորոս Ադամ Շիֆի քույրը Ջորջ Սորոսի հարսն է, տղայի կինն է։ Այսպիսի տեղեկություն կա, եւ հիմա Դաշնակցությունը տարիներ շարունակ սատարել է ուրեմն Ադամ Շիֆին։ Ադամ Շիֆը
փոխարենը ասենք վերել է ֆինանսական միջոցներ ենթադրում են։ Այսինքն փոխադարձ բիզնես մթնոլորտ եւ այս պայմաններում ցանկացած ակտիվություն, ասենք թավշյա հեղափոխության արդյունքում ծնված շարժում, դա սարսափեցնում է դաշնակցությանը եւ Ադամ Շիֆին եւ մնացածներին։ Հասկանում եք, որտեղ իրենց ձեռնտու չէ նոր փոփոխություններ, իրենց ձեռնտու չէ, իրենց պետք է ստատուս քվոյի պահպանություն։ Հասկանում եք, ամեն գնով, դա գնի պարակտման գնով եւ դրա համար իրենք առաջինը շտապեցին իրենց ձեռքը վերցնել Զարե Սինանյանի միջոցով, այս Նիկոլ Փաշինյանի կառավարության խողովակները եւ փակել բոլորի առաջ մնացած կապերը։ Ինչու? Որովհետեւ իրենք կորցնելու շատ բան ունեն։ Եվ ես հուսով եմ, մեր համայնքի բնակիչները սա հասկանում են եւ հուսով եմ, որ ներկայ իշխանությունները եւս կհասկանան։ Ես ասացի, բայց կիսատ մնաց։ Տեսեք, այսօր մենք ակնկալում ենք Միացյալ Նահանգների հետ լավ հարաբերություններ, հազարամյակի մարտահրավերներ, ֆինանսավորում եւ այլ եւ այլն։ Իսկ ում հետ է աշխատում Հայաստանի կառավարությունը, այն դաշնակցության, որը աջակցում է այն քաղաքական գործիչներին, որոնք ատում են Թրամփին։ Հասկանում եք, հիմա գիտեք, ամերիկան թղթի պետություն չի, իրենք շատ լավ գիտեն յուրաքանչյուրի քայլը, գործողությունները, կապերը եւ այլն։ Եվ նման պայմաններում ակնկալել, որ հայկական լոբինգը կարող է ինչ-որ օգտակար քայլ անել Հայաստանի համար, ուղղակի աբսուրդ է։ Բայց մենք նկատեցինք Նիկոլ Փաշինյանի թավշյա հեղափոխության օրերին, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կազմակերպվում էին ակցիաներ, Զարե Սինանյանը ակտիվ դերակատարներից էր, ինքն էր նախաձեռնում, թե ինչ մասնակցություն ուներ նա։ Զարե Սինանյանը ընդամենը մեր թույլտվությամբ եւ մեր հրավերով ելույթ ունեցողներից էր, այսինքն նրա նախաձեռնող որպես կազմակերպիչ չի եղել երբեք։ Նա փորձեց մի անգամ դաշնակցական երիտասարդների հետ կազմակերպել այդպիսի հանրավակ, որտեղ հավաքվել էին 200 հոգի, իսկ մեր մոտ այդ պահին նույն ժամին իմիջալոց, այդտեղ մի քիչ պրովոկացիա կար, նույն ժամին, նույն տեղում իրենք հանրավակ են հրավիրել, 200 հոգի մարդ էր հավաքվել։ Իսկ ընդհանրապես մինչև հիմա իմ ընկերները մեղադրում են, թե ինչու Զարե Սինանյանին այդքան շատ խոսափող տրամադրեցիր եւ դարձրեց իր PR-ը, նույնիսկ այդպիսի Facebook-յան պոստեր եղավ։ Ամեն դեպքում ես չեմ փոշմանել, բայց ասեմ, որ նրա մասնակցությունը եղել է ընդամենը ելույթների տեսքով։ Իսկ դաշնակցությունը, ինչպես ասեցի, միացավ այն ժամանակ, երբ արդեն հաղթանակել էր հեղափոխությունը։ Մինչ այդ տակիս նույնիսկ փորձում էին խանգարել, եւ ասեմ, երբ որ հեղափոխությունը ավարտվեց, նրանք նորից շարունակեցին խանգարել։ Մենք փորձեցինք, այսինքն ոչ թե փորձեցինք, այլ արեցինք դա, կոչվում էր մերոնք հաղթանակի զարթոնքի եւ զարթոնքի վերածնի եւ հաղթանակների փառատոն, անվճար համերգ մեր բնակության համար, պահպանելու համար այդ միասնությունը, այդ ոգին։ Ուրեմն նրանք բոլորը հրավիրված են այդ ունայ դաշնակցությունները, ոչ միայն չներկայացան, այլև ողջ ընթացքում իմ ցասած տեղեկություններով տակից իրենք այսպես խանգարում էին, որպեսզի քիչ մարդիկ ներկայանան այնտեղ։ Գիտեք, այդ միասնությունը, զարթոնքը պարզապես սարսափեցնում է այդ մարդկանց։ Իրենց ձեռնտու չէ որևիցե զարթոնք, իրենց պետք է մնա այն, ինչ որ կա, հասկանում եք։ Եվ երբ որ ասում եմ հակահեղափոխություն, թավշյա, դա այսպես պատկերացեք, ոնց որ Մանվել գեներալ Մանվելը դառնար Նիկոլ Փաշինյանի կողմնակից եւ շարունակել իշխել այդ ամբողջ այս միջազգային տարածաշրջանում, այսօր այդ նույն բանը անում է դաշնակցությունը։ Այն մարդիկ, որոնք տարիներ շարունակ դիմավորել, ուտուշ խմուշներ են կազմակերպել Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի իշխանությունների համար, այսօր նույն բանը անում են Նիկոլ Փաշինյանի կառավարության համար։ Եվ դա բնականաբար հիասթափություն է առաջացնում ժողովրդի մեջ, հասկանում եք, այսինքն ոչինչ չի փոխվել, ամենը ասենք նույն մարդիկ են։ Իսկ Սփյուռքում հեղափոխությունը շատ պարտադիր եւ անհրաժեշտ այդ քնած վիճակից դուրս գալ, եթե մենք ուզում ենք հայրենադարձություն, ներդրումներ, Հայաստանի ի վերջո վարկի բարձացում, այդ զարթնած Սփյուռքը, որը որ հայաստանցիներն են, որոնք որ մեծամասնություն են այսօր, դա մեծ ներուժ ունի եւ շատ անհրաժեշտ է Հայաստանին։ Իսկ այն մասան, որը որ ասենք հարմարվող իշխանամետներ են, այդ ղեկավարները, չեմ ասում շարքերի մասին, վաղը շատ հեշտությամբ կգցեն Նիկոլ Փաշինյանին եւ կանցնեն մեկ ուրիշի կողմը, հասկանում եք։ Շատ կարեւոր է, թե ես մի քանի անգամ ասել եմ, թե Նիկոլ Փաշինյանը ումից է ինֆորմացիա ստանում եւ արդյոք այդ ինֆորմացիան ճիշտ է։ Այս պայլությամբ շատ սխալ մարդկանց հետ իրեն գործում են եւ ցավոք դա բերելու է համայնքի պարակտմանը։
բայց մենք չենք թողի։ Եվ վերջին հարցը, դուք ինչ տպավորություն ունեք Հայաստանի Դաշնակցության, Հայաստանի կառույցը եւ ամերիկյան կառույցները իրար հետ համահունչ են աշխատում, թե առանձին են։ Գիտեք, Ամերիկայի Դաշնակցություն ասվածը շարքերում կան շատ ազնիվ մարդիկ, շատ-շատ։ Ես անձամբ նույնիսկ ընկերություն եմ անում։ Խոսքը վերաբերում է ղեկավարության, այսինքն որոշումներ կայացնողներին։ Ես գիտեմ, որ շարքերում այնտեղ շատ ընդդիմադիր մարդիկ կային, նույնիսկ ասեմ ձեզ, դեմ գնալով իրենց կուսակցության որոշումներին, այդ միտինգների ժամանակ կային մարդիկ, որ գալիս էին հենց մեզ հետ մասնակցում էին։ Գիտեք, որ դեմ լինելով իրենց կուսակցական վերնախավի որոշումներին։ Եվ գիտեմ, որ նաև հակասություն կան։ Լսելով, ես այդպես չեմ կարող հստակ ինֆորմացիա, բայց խոսակցություններից ելնելով գիտեմ, որ հակասություն կա այստեղի կառույցի եւ այնտեղի կառույցի միջեւ։ Բայց գիտեք, Դաշնակցությունը ինչպեսի կառույց է, որոշումները ենթակա են կատարման եւ ոչ թե քննարկման եւ այլն, այլապես կախակայվում են։